կոռուպցիան, այս համակարգում, ես ոչնչացնեմ հիմնովին։ Սա ճանապարհային ոստիկանությունից վերջացած այլ ծառայություններից, ինչ եմ շեշտում ճանապարհային ոստիկանությանը, որովհետև դա մեր դեմքն է, և քաղաքում տեսնում են ինչ է կատարվում։ Մեր հասարակությունը մեզ չի վստահում այդ թվում նաև ճանապարհային ոստիկանության որոշ աշխատակիցների լկտի պահվածքի և նրանց աշխատավոճի հետ կապված։ Հարկահավաք կազմակերպել, հարկեր տալ, մատով ցույց տալով, որ վերևներին եք տալիս, ձեռքներդ կկտրեմ։ Եթե ես համակարգում լսեցի ու տեսա նալոգ ասաց հասկացությունը, հարկահավաքը, կոչնչացնեմ ամբողջ ծառայությունը, խոսքս այս պարագայում ուղղում եմ ճանապարհային ոստիկանությանը։ Բացառում եք ցանկացած տեսակի, բացառում եք ուղղակի կոռուպցիոն դրսևորումներ, կոռուպցիոն էլեմենտներ, ուղղակի բացառում եք, ով հասկացավ փառքու պատի, ով չհասկացավ, չեմ ուզում որևէ բան ասեմ, բայց իմ համար դժվար կլինի նայել իր ծնողի, իր երեխեքի, իր կնոջ աչքերի մեջ։ Ինձ համար դժվար կլինի, նայեք ես ձեզ զգուշացնում եմ։